Այդ նավթը, որի շնորհիվ հայերին կոտորել են, հիմա էլ այդ նավթը առնում ենք Ադրբեջանին։ Տեսեք, մոտեցումը որն է, որտեղ մենք բոլորս գիտենք, ով որ մտնում է շուկա իր նավթով, իր գազով, ինքը այդ շուկայում դառնում է թելադրող։ Որտեւ այդ նավթից է կախված եւ հացի գինը, եւ տրանսպորտի գինը, բոլոր համարյա սոցիալական հարցերը։ Բայց մենք մեր հակառակորդին թողում ենք մեր շուկա, պատկերացնում եք, մենակ նրա համար, որ Ռուսաստանից նավթ ու գազ չբերենք։ Եվ ես ձեզ ասեմ, եթե հանկարծ Նիկոլ Փաշինյանին հաջողվի 26 թվականի ընտրություններին նորից վերարտադրվի, ապա Հայաստանի տարածքից դուրս են գալու բոլոր ռուսական զորքերն ու ուժերը։ Առանց Նիկոլ Փաշինյանի պահանջի։ Էդ էլ ասեմ։ Թողելու են դուրս գան։ Ինչ ա լինելու Հայաստանի հետ։ Եթե մեկը, մենք եղել ենք Թուրքիայի քաղաքացի, մեզ դրեն մորթել են մեր պապերին։ Հասկանում եք։ Ուր մնաց մեզ թողեն ատե մենք անկախ երկիր մնանք։ Այս սա է, ամբողջ վտանգը սա է։